փոքր մոտենում եմ դրան ավելի համեցեք, ավելի փիլիսոփայով եմ։ Գիտեք ինչ, կարևորը ոչ թե շենքն այլ շենքի մեջ եղածը։ Շենքի մեջ եղածը, կարող են շատ ավելի վատ շենքում ապրել, աշխատել, բայց լավ աշխատել և ակարակը։ Կարող են խառումներում լինել և անարդյունք աշխատել, ինչպես հիմա է կատարվում։ Միայն ես այդ տեսանկյունից կարող եմ մտնել, իհարկե սիմվոլիկա է քաղաքի կենտրոնում ավելի ճիշտ է դա թողնելը, հետո ախր չի կարելի այդ տեղի ստեղ տեղափոխել, ժողովրդական լեզվով ասած չլիկ դաստա էլի, իսկ անում է, մի անգամ Անտարային ուներ, երբ որ նոր անկախություն եղավ, դրանից հետո փոխվեց որտեղ հիմա սահմանադրական դատարանը։ Ես կարծում եմ, այդ շենքը լավ շենք էր։ Մի բան էլի հավելեմ, կարծիքներ կան, որ կարավ օրենքի խախտումներով է վաճառքը կատարվել, որովհետև քննարկումներ չեն եղել հասարակական, ինչը պետք է օրենքով լիներ։ Դե գիտեք ինչ կա, ի՞նչն է մեր մոտ հասարակական քննարկումները։ Իհարկե լավ լիներ մարդկանց հարցին, ես երեք չգիտեմ, որ կայանն էի նայում, հեռուստակայանն էի, հեռուստալիքն էի նայում, հաշվեցի, ուրեմն գրեթե 10 հոգիա, 10 հոգի ասեցի, միայն մեկը, այսպես ասած, ձեռն պահ մնաց, մեկը դեմ եղավ, մնացած 8-ը տարբեր կատեգորիայի մարդիկ, ասեցի, որ լավ չի, մեկը ասեցի, կապված ուրեմն ճարտարապետության հետ, մյուսը տրադիցիաների հետ։ Ըստ ձեզ հրապարակի հենց կենտրոնում հյուրանոցների այս շատությունը խնդիր չի, օրինակ արտասահմանցի հյուրերի ընկալման հարցում։ Դե ես երևույթին ուզում եմ սարքել սիթի, այսպես ասած, բիզնես սիթի, դավաթ բան չի, բայց թե չգիտեմ դա ինչով կվերջանա, եթե կառավարական շենքն դիտել և փոստի շենքը ինչպես կլինի այդ բոլորը, ես դժվարանում եմ պատկերացնել, բայց ես նորից եմ ասում, ինձ համար ամենակարևորը ոչ թե ձևն է, այլ բովանդակությունը։ Եթե արտաքին գործերի նախարարությունը աշխատեր այնպես, ինչպես որ պետք է, ինձ թվում է բոլոր հարցերը կարելի է համարել սպառված, անկախ նրանից, որտեղ նրանք կլինեն։ Հազարապես լավ աշխատում, արդյունավետ լինեն և օգտակար գործողության գործակիցը մեծ լինի։ Այսքան մի բան։ Մի կարճ հարցել ու վերջելի, այ օգտակար գործողության գործակիցը ԱԳՆ-ի դուք ինչքան կգնահատեիք։ Ես տոկոսները չեմ կարող ասել, հիմա մենք անդրադառնանք։